Sokol Media Group-ը ներկայացնում է Բելարուսական ազգային խոհանոցը անտարբեր չի թողնում ոչ մեկին։ Ուտեստների յուրահատուկ անվանումները եւ ոչ պակաս յուրահատուկ համուհոտը լավագույնս բնութագրում են Բելարուսներին եւ իրենց ազգային ավանդույթները։ Իսկ Հայաստանում Բելարուսի դեսպան Իգոր Նազարուկը բարի ախորժակ զարմացնում է իր խոհարարական տաղանդով աշխարհի խոհանոցում։ Հաղորդումն իրականացվում է Հայաստանի արտաքին գործերի նախարարության, Հայաստանի Սփյուռքի նախարարության եւ Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։